Ոչ հիատմ անդամ, այլ երրորդ երկրից էլեկտրոմոբիլ ներմուծելու դեպքում մաքսաթուրքը որքան կկազմի 2020-ի հունվարի 1-ից։ Ֆիզիկական անձինք մաքսաթուրք կվճարեն մեքենայի արժեքի 15% չափով։ Եթե էլեկտրոմոբիլի արտադրության ժամկետը 10 տարուց ավելի և նրա գինը 1500 եվրո է, ապա դրա համար պետք է վճարվի 15% մաքսաթուրք, գումարած մեքենայի արժեքի 10% բնապահպանական հարկը։ Քանի որ արտոնությունն է տվել ներմուծումը եւ օտարումը ազատված են ավելացված արժեքի հարկից, կգանձվի միայն մաքսաթուրք, ինչպես նաեւ կախված ավտոմեքենայի տարեթվի հնությունից բնապահպանական հարկ։ Բենզինով, դիզելով աշխատող մեքենաների համար բացի մաքսաթուրքից նույնպես բնապահպանական հարկ է սահմանված։ Օրինակ 7 տարեկան 2500 խորանարդ սանտիմետր ծավալով մեքենայի համար 1 խորանարդ սանտիմետրի համար սահմանված է 5 եվրո, 2%-ի չափով էլ բնապահպանական հարկ։ Այսինքն կստացվի 12500 եվրո միասնական, ոչ թե մաքսաթուրք, այլ միասնական վճար։ Կստացվի 12500 եվրո միասնական վճար։ Բնապահպանական հարկը հաշվարկվում է մեքենայի արժեքից։ Կոնկրետ 7 տարեկան մեքենայի համար կհաշվարկվի 2% բնապահպանական հարկ։ Եթե մեքենայի արժեքը սահմանենք 10000 եվրո, կստացվի 2% 200 եվրո բնապահպանական հարկ։ Ավտոներկրողը 10 օրվա ընթացքում պետք է ներկայանա մաքսային մարմին։ Եթե քաղաքացին մեքենան կներմուծի օրինակ դեկտեմբերի 30-ին, սակայն ուղևորային մաքսային հայտարարագիրը կներկայացնի հունվարի 1-ից հետո, ապա նրա մեքենայի մաքսաթուրքը կսահմանվի նոր դրույքաչափով։ Եթե ուղևորային մաքսային հայտարարագիրը ներկայացվի դեկտեմբերի 31-ին, մեքենայի մաքսաթուրքը կհաշվի 2019-ի դրույքաչափով։ Նաիրի Մուրադյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։